Բարև Շլատվական ռադիոյի եթերում կրկին վերադառնում է Գիտուշ հաղորդաշարը։ Սա կարելի է ասել։ Մենք սկսում ենք մեր երկրորդ եթերաշրջանը։ Եվ այսօր եւ մեր եթերաշրջանը սկսում ենք գիտուժ նախաձեռնության անդամ ԱՅԲ քրթական հիմնադրամի հոկաբարձությունների խորտինախագահ Արամ Փախչանյանի հետoverlinez Որքան ես եմ հիշում մեր նախորդ հանդիպումը հենց գիտուժի վերջին հաղորդ, հաղորդում էր որ մենք ծանագրեցինք երիդուքի քյուր արտավաստ Մինասյանի հետ միասին եւ կարծես թե բաժանվեցինք բավականին ինչ որ խոստումնալից նոտայի վրա կարծես թե սпасումներ ունեիք եւ անցել է որոշակի ժամանակ ու գիտուր նախաձեռնությունը հանդես է գալիս ասուլիսով բավականին մռայլ գույներով ներկված ասուլիսեր որքան ես հասկացա որովհետեւ շատ սпасումներ որ ունեն նախաձեռնությունը կարծես թե չարթարացան։ Խնդրում եմ մեզ ներկայացրեք ինչո՞վ ստիպեց գիտուժի նորից վերադասավորվել, վեր, նորից ձայն բարձրացնել, որտեղ կարծես թե արդեն խոսալու բան չկար, հիմնականում պետք է անցնենք գործի գոնը, այդպիսի տպավորություն է։ Խնդրեմ։ Դե գիտեք գիտուժի հանձնարարությունը այն է, որ մենք ամեն դեպքում պիտի ոչ միայն գանկննան, որպեսզի ինչ-որ որոշումներ կայացվեն այսօր[:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր][:այսօր] մեր մտահոգությունը որը մենք արտահայտեցինք հավաքվելով եւ ասուլիս անցկացնելով պայմանավորություն ունենալով որ տպավորություն ստեղծվեց ներելով այն ընթացքների ընդհ, այդ գործերի ընթացքի մոտեցումների ընթացքի որոշումների ընթացքի դիտարկումից որ կարծես թե կառավարությունը եւ գիտության سازկացման հիմնական գործակալությունները հังգստացին։ Ախմուկ չկա եւ լավ է։ Այսպես, ուրեմն գումարը հատկացրեցինք ավելին քան նախկինը, մեջը շատ լավ բան է եւ մեծ ճերք بيرումի Հայաստանի համար։ Եվ ուրեմն արդեն ինքն իրեն ամեն ինչ կստացվի։ Սակայն խնդիրն այն է, որ ինչպես մենք ասացինք, հա 18-րդ դարի ժամանակ գտնեմ այդ միտքը, որ մեր գիտությունը վերակենտանում է բաժնում է դրա կյանքի མ་ի հարթը դեռ լուծված չի եւ պետք է հստակ հասկանալ որ մեր մեր գիտությունը դեռ མ་ է མ་հի վտանգունի իրեն མ་ mm -hmm. շատ բնատան հետեւան կարող են լինել այս ամբողջ ընթացքը հասկանում եք մենք դա չենք գիտակցում միգուցե ես թվում է դա հեքիաթ է ընդհանրապես մենք մի քիչ ապրում ենք փուչիկում որպես Չի կարող ու որ պետություն եւ այլն։ Մեզ համար 28-ի կանոնի պատերազմը այսպես մի հատ երկնքից ընկած բան էր, մի հատ արհավիրք էր։ Շատ անսպասելի։ Շատ անսպասելի։ Ինիչ անսպասելի ժուր, դա շատ բնական process էր, որ գնում էր դեպի պատերազմ, ցանկացած քաղաքակգիտության զարգումമാർ, հստակ մատնանշում։ Լուրերին ակտիվ հետեւող։ Այո։ Հասկաները որ դեպի պատերազմ է գնում, դա անսպասելի բան չէր, բայց մենք այսպես ապրում էինք, գնում էինք ռեստորաններ, այդ նույն բանը կա, պատերազմը կա։ Ամեն ինչի մասին։ Եկ գեցու մասին, դպրոցների մասին, մեջ պետութսա սામանների մասին, ամեն ինչ մասին կարիպես է տպավորություն, որ ինքնին է միշտ կլինի։ Եղել է, կա եւ կլինի։ Այդտեղ չէ։ Գիտությունը կարող է ոչինչ անալ։ Մենք կարող ենք լինալ զրո գիտնական Հայաստանում, զրո։ Փարիզ բունի մաստով։ Պատահական այստեղ գնացուկ էկո մարտիկ եւ վերջ։ Ու դա շատ հավանական հետեւանք է։ Այն ամենը ինչ կատարվել է եւ այդտեղ կա շատ երկրներում Պաշտմատի վեր կներ կան աշխարհ, որտեղ գիտնականներ ընդհանրապես իսպար բացակայում են։ Կամ կարող է գիտնականներ կան աշխատում, բայց գիտություն որպես երևույթ մշակույթային եւ գույություն չունի։ Եվ Հայաստանը գնում է այդ ճանապարով հիմա։ Եվ դեռ ոչինչ չի փոխվել։ Ընդհանրը գումարը առաջացած է բյուջեում։ Իրականության մեջ նույնն է, ոչինչ չի փոխվել, բայց տպավորությունը այնpisին է բոլորի մոտ, որ ամեն ինչ լավ է։ Մեկ էլ գումար հիացքացիք ամեն ինչի մասին մոռացան նույնը ինչպես ասենք դու կարող ոք տանիքը փլվում է ըհա դու գնում ես խանութ ուրեմն նոր տանիքի պատվեր ես տալիս ապնյութի եւ կարծես ցնստուպած մնացի արդեն տանիքը ամեն ինչ նորմալ է ոչինչ նորմալ չէ դեր պատվերը չեն իրականաց, դե այդ նյութը կարող է լինի, կարող է չլինի, տարոնքը կտանիքը պետք է դեր սարքել դեր դրանից հետո չգիտես ինչպես կլինի ըհա մեզ մոտ այդ նույն վիճակ եւ մենք գիտակցեցինք դա գիտակցեցինք որոշմաների տերնելով առաջինը ը ռազմավարություն դաբելության մեջ ըմ այդ ը ռակի այսպիսի անորոշ վիճակը բարձ տեխնոլոգիաների նախարարության ղեկավարի այս մի քանի տարումիջ անթադ դեմքերի փոփոխությունը անթադ դե, մեկ-մեկ ներգնում, մյուսներ կարծոք եկավ նորից գնաց հետո եկավ ու անհետևողականությունը քաղաքականության այդ կարույցի որը իր զգալի մասով պատասխանատու է գիտության իր Ենթակայության տակ գտնվող ոլորտների զարգացման համար ռեալ ռազմարտունութն արտունաբերության մեջ հետազոտական աշխատանքների զարգացման համար այդ ամենը այն որ երկու անգամ կրճատվեց բյուջեն 50 կարծեմ 6%-ով այո ընդհանուր առմամբ ես հիմա թվեր անգի չեմ հիշում բայց ես ունեմ այստեղ գրված ուրեմն 2021 թվականի պետական բյուջեից ԲՏԱ նախարարության պաշտանակառոմ գիտական եւ գիտատեխնիկական նպատակային հետազոտությունների ծրագրի համար հատկացվել էր մոտ 4 միլիարդ 574 միլիոն դրամ, 2022-ին 5 միլիարդ 200 միլիոն դրամ, 2021-ին հա եւ 21-22 թվականին ը ծրագրից գումարային կրճատվել է 2 միլիարդ 576 միլիոն դրամ, այսինքն 56% տոքոս, Ա, մոտավորապես, հա ծրագրի բյուջեից կրճատումը տեղի ունենում նաև ցույց տվականի ապրիլի 7-ին այս անգամ 295 միլիոն դրամ։ Այո, նախորդ կրճատումը կարելի էր ընդհանրել դե տարին վերջանում է գումարը չի ծախսվում, կրճատում ենք այլ նպատակներ են գուղում, փակ համակարգ է, իրամուկ ունեն, հասկացանք։ Չնայած okay. անհասկանալի է ինչու այդքան ժամանակ ռակացիաներ ռեկովար, բայց դավ, ընդունեցի քիրականությունը։ Բայց երբ որ տարվա սկզբին ապրիլ նորից կրճատում է լինում։ Եվ այն պարագայն, որ դրանից միամից հետո արդեն նոր ռեկովար է նշանակում կամ անգամ ավելի շուտ։ Մի քիչ դա ա, էլ ավելի անհասկանալի։ Այն պայմաններում երբ որ մենք տեսնում ենք, որ աշխարհական իրավիճակը գնալով միայն լարվում է, ոչ մի ակնկալիք հանգստության, խաղաղության ապարագայն որ բադերасը ռուսաստանի եւ ուկրաինայի միջեւ շարունակվում է թուրքանայթ ամենի մեջ ակտիվ մասնակցություն ունի արնավազն քաղաքական ադրբեջանը շատ ակտիվ է այդ ամենի մեջ ոչ ոք пассив չի դիտարկում եւ եթե ասavelin ասեմ հայաստանի հանրապետության քաղաքացու պահանջն է դա բոլոր հարցումները ծույց են տալիս որ անվտանգության ֆնթիրը Այսօր Հայաստանի հանրապետության քաղաքացիները համարում են գլխավոր հագերակա խնդիրները, եթե ոչ առաջինը, ապա առաջին երյակումը միշտ բոլոր հարցուններ։ Այսինքն սա նաև Հայաստանի հանրապետության քաղաքացու պատվերից է բխում։ ա, ա, Այնպես անել հա բարձրացնել պաշտպանությունը, պաշտպանական համակարգը, որը դու չես կարող այսօր անել առանց տեխնոլոգիական զարգացման, առանց այս ուղությամբ ներդրումներ կատարելու։ Միանշանակ։ Ու այդ ներդրումները եւ այդ դեր ոչ մի երաշխիք չեն դրանք ընդհանրապես պահանջեն։ Եթե դու մարդun կերակրում ես, դա չին շակով ոնինք կապրի, բայց եթե չկերակրես հաստաճի ապրի։ Մեծմոտ այդ նույն վիճակն է։ Մենք երկրորդ խնդիրը, տեսեք, այս կրճատումները դա ընդհանրապես ազդակ է ես համար, որ ինչ-որ շատ լուրջ խնդիր կա այստեղ։ Երկրորդ խնդիրը մենք տեսնում ենք։ Դա այն է, որ ինչ այսօր չնայած հրամասին խոսակցությունը արդեն բարձրվում է բավականին վաղուց եւ գիտուշի նախաձեռնությունը իր ոնց զեվավորվել այդ նախաձեռնությունը մի տարուց ավելի եւ մենք ակտիվ հրամասին խոսում ենք դեռ չկա գործընթաց գիտության ռազմավարությունը շակելու իսկ ինչն է պատճառը պապան աղջյա ձեր ցարտիկով դա դժվար է հուսամ որ դա է պատճառը որտեւ իրական պատճառը իհարկե մենք չգիտենք բայց մենք կարող ենք պատճառ կարող է լինել, որովհետեւ դրան կարևորություն չեն տալու։ Դա էլ կարող է լինել։ Դա կարող է լինել, էլի, բավարար հիմնական հիմնավոր պատճառ։ Այն պարագայն, որ մի քանի նախարարություն Հայաստանում հաստատ պիտի համիջականորեն շարգրված լինի գիտության զարգացման մեջ, առողջապահության նախարարությունը, գյուղատնտեսության նախարարությունը պետական ու նախարարությունը հա ու չունեք չէ նախարարություն մորացելի եւ արդեն հա որը մն վերա գնական հա տնտեսական նախարարության որը դանով էր զբաղվում եւ այլն ել չեմ ասում բտան ել չեմ ասում գրթության գիտության եւ մնացածությունների նախարարությունը ը ոնց որ այդ բոլորը պիտի առնվազն արորեական ռեժիմով հետաքրքրվեն ինչ է կատարվում գիտության հետ հայաստանում որտեղ իրենց ապագան Իրենց գործնության ճափանիշները, արդյունքները ամիջականորեն ակնված են նրա հետ, թե ինչ կլինի Հայաստանում գիտության զարգացման ոլորտում։ Էլ չեմ ասում ապաշխանությունը, էլ բոլոր այլ հարցերը։ Բայց կարծես թե բոլորի մոտ այդ տեղում կորուստ կա։ Ոբ չեն տեսնում։ Կարծես չկա այդ բախտերը չկա։ Աբշեսնում է, ուղղակի աբշեսնում է, հասկանում ես հավատն ու դրան։ Էդ նույնաչափ մարտուտեմ քինայից քիչ ու նա ուքիքը չնկատես այդ բաթի քիչ ու։ Կարծես թե դեպիսը պետք է լինի, այդ նույն վիճակն է։ Դա կարևորագույն օրգանն է գույության երկրին։ Գիտությունը այդ բոլոր ոլորտներում։ Անհնարին է զարգացնել առողջապահության առած գիտության։ Անհնարին է ուղակի։ Անհնարին է զարգացնել պաշտպանական կողարկությունն է առած գիտության, անհնարին է զարգացնել բարձր տեխնոլոգիաների առած գիտության։ Հնարավոր չեն ստարտափներ առած գիտության։ Մենք քիչ թե շատ ստարտափների ապակացությունից խախտվում ենք։ Չգիտենք ելույթ գումարը տանք։ Հիմա արդյոք գումարի խնդիր չի, հիմա գաղափարների խնդիր է, որտեղ չկա գիտություն, որ կստեղծի այդ գաղափարները։ Ինչու՞ չկա, ու ասում չկա, այս միջի ճակերտների մեջ նկատում ունենք, էլի կա։ Բավարար չի։ Եվ չկա զարգացում այն տեմպերով, այն արագությամբ, առանց որի մենք ապագա չունենք։ Եկեք դա հստակ հասկանանք։ 21-րդ դարի պետությունները միայն մի ճանապարհ ունեն։ Ահա դեպի գոյություն դեպի կայունություն։ Դա գիտա-տեխնիկական զարգացումն է, դա հումանիտար զարգացումն է, խոսքը միայն, եթե ասում եմ գիտությունից նկատի ունեմ միայն տեխնոլոգիաները, գիտա բնագիտական ոլորտը։ Հասարակության կայունության համար, նոր հասարակական գաղափարների զարգացման համար, մշակութային զարգացումների համար, առանց որի դու չես կարող մրցել աշխարհում։ Արած քո ցեփական հումանիտար войդ դիտությունն ենալու դու կորցնում ես քո ազգի զգացողությունը քո ցեփական կարևորության քո ցեփական դու ընկանում ես քեզ որպես երկորթական երրորդական ազգ։ Այո։ Իսկ դառնշակը մեր երեխաները որոշան դառնալ ֆրանսացի, գերմանացի, ռուս, ճապոնացի, չինացի, ո՞վ ասես։ Բայց ոչ հայ, որտեվ հայ լինելը դա միշտ լավ բան է, այդ հայը հետ է մնաց ազգը, հետ է մնաց։ Մենք անընդհատ մեր վերագում ենք, որ շատ լավ։ Շուտ չէ։ Գesam եք յուրدارում հետամնացությունը կառաջադեմություն՝ մի բանով է որոշվում՝ գիտության զարգացմամբ։ Չունես հետամնացես, ունես զարգացած։ Ինչքան ուզում ես փող ունենաս, ճունես հետամնացես։ Ոչ ոք, ոչ ոք։ Կներեք իհարկե, չնեղանա մեր արաբ ընկերները, բայց Էմիրատների ժողովուրդ հասարակությունը ոչ ոք առաջադեմ չի, չի համարում։ Եվ դա է պատճառը, որ այդտեղ այսքան հիմա շարգարգված են Զարգացնել գիտությունը եւ տեխնոլոգիաները։ Չեք պատկերացնի որքան, որտեղ իրական դիտարկում։ Շուտով հերո գնում։ Մեր Հարեւան ոչ բարով թշնամի պետությունն է, Ազար կոսմոսը զարգացնում անգամ այս ավտորիտար մանարխիկ ռեժիմը դիտակցում է, որ պետք է զարգացնել է սա ինքն առանց դրա միայն փողով, նավթադոլարներով չես կարող։ Այո։ Պարոն Փախչանյան, աստորեն ստացում է, որ կառավարությունը այə վերևից ասում արվաությունը բյուջեով գումար բյուջեով գումարներ հատկացնում է սակայն մարդիկ չեն դիմում նախագծեր չկան այսինքն ես ճիշտ եմ հասկանում գում գումարը կա բայց դե հայերը չեն նախաձեռնող չեն ու տեստա պետությունը ի՞նչ անի դրա մասին ասեմ հետեւալը եթե դու վերցնես եւ ցանկացած երկրից ըհա ը դուրս դուրս հանես կամ փակես այդ երկրում զարգացման գիտության զարգացման կազմակերպություններ, մարմիններ, ինստիտուտներ։ Այդ երկրներում այլևս ոչ միան չի զարգանա գիտության ոլորտը։ Ամեն բան եթե դու ուզում ես որ զարգանա, պետք է աստմակերպես։ Ոչինչes կարող ակնկալել, որ ինքստիքյան կզարգանա։ Մեր հետ խորթային տարածքում միջև վերջերս շատ

այդ տալներին հիմա իրեն դրա բոլոր հետևանքները զգացին եւ հետ կանգնեց ընդրանից այդ նեոլիբերալ մտածողությունը ռուսաստանը գայդարի օրոք որ քանդեց իրենց երկիրը այտնում մտածողությունը այդ դը պետության մինիմալ ներգրավվածություն հա միտք այսպես է դու ստեղծում ես լավագույն պայմաններ հա խաղի կանոններ հստակ ձևակերպում ես ապահում ես բավարար ֆինանսական հիմքեր եւ ամենից ինքստինքյան կսարկան ինքստինքյան ամոնց որ այս օրինակ ելեցի մի որ միջին դարերում հামার ու իրապես դա գրկերում է կա. կարծում եմ որ եթե դուզում ես մկներ առաջանան բավարար է մի քիչ ծորեն դիզել մի երկու հատ կեղտոտ շապիկ դիզել ծորենի վրա եւ անբարի դուրը փակել եւ միամիտ այդ այնտեղ կառաջանան մկներ ինքն իրեն ոթից Այդպես էլ մարդ կամ սպատկերացումը կենսաբանության մասին, կենտաների առաջացման մասին։ Ինենք այդպեսի հստակ գրած է, գրքեր կան։ Դե հա, գցում են, հետո հետևանքները գալիս, ստուգում տեսնում են մկներին։ Ուրեմն կամ ուրեմն այդպես է։ Ուրեմն հա։ Դրա ինքս առաջացել է։ Այդ այդ նույն տրամաբանությունն է, հասկան, բայց դա այդպես չի աշխատում։ Առավել այդպես ճարորիական տրամաբանությամբ հա հարցը չես դուցի։ Առավել այդպես չի աշխատում այն ոլորտներում, որոնք իրենց բնույթով, իրենց ուղնutuցով բիզնես չեն։ Ան Դեռ շատն է որ բիզնեսի անկամ եթե դու բիզնեսի პარագա ես вороժ դեպքերում այն եր շատ պարզ բիզնեսների პარագա ես դու կարող ես նման ակնկալիքուննա որ այդ նիբերնիո լիբերալ մոդելսումը կաշխատի ապա գիտության ոլորտում, քրթության ոլորտում, բրժկության ոլորտում այն ոլորտներում որոնք barth են եւ որտեղ միայն բիզնես մտածողությամ դու խնդիրներ չես կարող լուծել դու պիտի ստեղծես անաշյնք կառույցներ որոնք այդ ամենը կիրականացնեն եւ այդ կառույցերին տաս բավարար և աջակցություն պետական եւ ներքին գործառույթներ եւ անիվան։ Օրինակ ան, ան. ամերիկացիները երբ որ են հասկացան որ իրենք բավականին ռազմական ոլորտում սովետական միությանն սկսում են ինչ-որ հարցերում զիջել, իրենք ծեվաբարեցին հատուկ ա, այսպիսի գործակալություն, որը կոչվում է դարփա, որը զբաղվում է ռազմական ոլորտում հստակ ռազմական патերնը ծեվակերpելով և բաշխելով եւ իրանացնելով եւ եթե որ իրենք ստանում են ռազմական խնդիր, ասենք պաշտպանական խնդիր, անվտանգության խնդիր, կարևոր չի։ Իրանը վերլուծում են, հետազոտում են Բագդադում են բաղադրիչների, հետազոտական բաղադրիչների, ու դեռ մորցարական եւ կոնստրուկտորական բաղադրիչների, արտադրական բաղադրիչների։ Եվ տենդերներ են հայտարարում ուղիղ պատվերներ են տալիս, այսինքն մեծ ինքնօտութուններ ունեն։ Իրան կարող են ուղիղ գտնել մի ինստիտուտ, օրինակ՝ իտական եւ պատվեր տալ, որ սա արեք։ Կամ երկուս։ Ինենք դա ազատություն ունեն։ Իրենց նպատակն է ամբողջացնել փաթեթը բոլոր տեխնոլոգիաներով, որպեսզի դա դառնա իրականանա։ Եվ անել դա։ Եվ իբր որ դա, դա իրենք ձերքի գործիքներով, շատ հաճախ իրենք օկտագորցում են բանը, գաղտնիկներ, որոնք վերում է արդեն համապատասխան կարուցներ ուրիշ երկրներից թրցնել են վերում են հասցնում են իրենց դ միջոցներն են օգտագործում ի՞նչ միջոց պետություն ունի այնպես որ բոլոր այդ միջոցները կիրառելով իրենք ձերք են վերում ան ունիկալ տեխնոլոգիան եզակի որը անվտանգ անվտակություն ապքում եւ հզորացնում է իրենց պաշտպանական եւ ոչ միայն պաշտպանական կարողություններ։ Հիմա եթե դա չլիներ Ամերիկա ոչինչ չէր ունենա։ Եթե ամերիկացիները հատուկ չձեռնարկեին միջուկային ռումբի երկումը չեն <եղ, եղ, խիսնես> ու նրանք միջոցը։ Դե հա բիզնեսմեն ու գիտնականը տանը նստած ինչ հասկանա, կո պաշտպանական համակարգի արջև էսպային ինչ խնդիրա դրված։ Անկամ եթե հասկանա, ինքը մենակ չի կարողանա հասկանա այդ խնդրի ո՞ր մասը ինքը պետք է լուծի, ո՞ր մասը մի այլը պետք է լուծի։ Այդ մարդկանց պետք է ճիշտ տասնակեպ եւ դա բիզնեսի շատ հերու գործընթաց է։ Այդ գործընթացը պետք է կազմակերպեն եւ իրականացնեն համապատասխան կարուսն։ Եթե դու անգամ ունես հստակ ծածկ Դու արդեն գործ արել ես ու դու ունես մի կտոր, որ չես գտնում իրականացնող։ Շատ ու դու պետք է աշխարհում եկ ընկնես եւ գտնես դրանց։ Ահա։ Չես գտնում Հայաստանում, գտի ուշտեղ Բերհայաստան։ Ահա։ Համոզի։ Մարտա մի միլիոն դոլար արժեցող տուն գնիր իրենց, համար Սևանի ափին։ Բասենով ամեն ինչով։ Բայց թող այդ մարտի կերականացնեն այն, ինչի շնորհիվ դու վաղը, ասենք, միլիարդ նետ ձեռք բերես։ Այդ աշխատանքը պիտի անի պետությունը, որտեղ որևէ այլ կառույց այդ աշխատանքը չի կարող անել։ Եթե պետությունը ձերքները ցառաց ասում է, դե գումարուն են ոչինչ գալի վերցնի, ըհը, mm -hmm. դա ես պես ասեմ, parzamatutyun է, հանցավոր parzamatutyun է, որով ոչ մի բան չի լինում աշխարհում։ Այլ երկնների փորձը ամբողջապես այլ է։ Եվ եթե մենք այդ փորձը չուսումնասիրենք եւ չկիրառենք մեզpmod, հույսը դնենք նրա վրա, որ ինքն իրեն մկներ կառաջանան, անبارում ապա մենք կարող ենք մկներ առաջանալ իհարկե դրսից կգան բայց մեր անբարի ամեն ինչը կուտեն բան փաշեն 1200 ես հիշում եմ որ բյուջեն ավելացվեց անցած տարի էր չէ՞ կարծեմ եթե չեմ սխալվում ոնցում է գրանցած ինչեւ է ես ճիշտ եմ հասկանում որ կառավարությունը որոշեց որ այ մենք քայլ արեցինք ընթരാճ պահանջներին եւ հիմա թողեք մի քիչ շունչենք հետո գերեվա արդեն ինչ կլինի նման տրամաբանությամբ է շարժվում թե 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 չէ գիտեք ի՞նչ մեր մտահոգությունը հետ է կան ու դա ամենակարևոր բանն է որ ասում եմ նորից շեշտեմ որ գիտujը բախկացած է մարդկանցից որոնք գիտնական չեն եւ դա երբ եթե յեզակի երբ ու թե որ մարտիկ որոնք գիտնական չեն, այսօր կաննած են եւ պայքարում են նաեւ հայաստան գիտություն։ Իհարկեր են մուծում։ Այո։ Այո։ Սակայն մենք ուզում ենք որเปզի չլինի, ինչպես որ կար հայաստանում աս 30 տարի ինչ մենք անկախ ենք, որ գիտությունը դիտվի որպես սոցիալական ոլորտ, ծախսատար, որเปզի դիտվի որպես խորտ զավակ որով չես ուզում սպառվես, որը սիրելի չի, որը գլխացավանք է միայն ստեղծում, որը ծայիներ չի ելում ընտրությունների ժամանակ եւ ընդհանրապես անհասկանալի ինչու է դրանով պետանովպես սպառու։ Որտեւ քանի դեռ որոշներ կայստունների գլխելու այդպիսի պատկերը գիտության շուրջ։ Քանի դեռ դա չի դարձել այնց ամենասիրելի, ամենագurgurելի զավակը, որը պետք է զբաղվել առաջնահերթ օրեն։ Մենք չենք ունենա գիտության զարգացում վերադառնամ այն նորից այդ վերակենտանացման բաժնի գաղափարին ասենք դուք 팟կաս եք հարազատ մարտուն հենց որ տեղավորեցի կենտակ վերակենտանացման կենտանացման բաժին շտապողություն կանչեցիք տարավ դուք հանգիստ վերադառնաք դու ու քեֆ անեք ու որոշեք որ քնքերը լուծվելը ու այդ մարտը դե ինչ արդեն վերջ մենք քնքերը լուծեցինք ինքն արդեն բաժնումա թող բժիշկները զբաղեն մենք այդպես չենք անում չե Մենք որը կանյանքամ գնում ենք նե տեսնում եք ինչ վիճակը այնտեղ, վազվզում ենք, անհագիստ ենք, տաննստած չեն կարողանում շփտալ անքան որտեվ անհագիստ են։ Այդ անհագստության ցածողությունը չկա։ Ի դեպե՞ս ինչու մենք գիտուժի մոտ է։ Եմ ի՞նչն է դա քրքիր։ Մեզ արդեն սկսում են դիտեր, որเปս էսիմ ինչ-որ խնդիր։ Ոչ թե որเปս մարդկանց, որոնք ոգնում են, աջակցում են որเปսի կարևորագույն հարցի շուրջ, առաջանա հանրային կոնսենսուս, այլ որเปս ճափիզդուց բողոքող մարդկանց Ադամիկ կներոց մյուս կողմն էլ ընդհադրում է եւ ես լսել եմ նման արտահայտություններ, որ գիտույժը հատուկ է ստեղծված մարդկանց իշխանապողության աջենդայից շեղելու համար։ Դա էլ կարող է մտածել։ Այ մարդիկ, որոնք 30 տարի գիտություն չեն զարգացրել, հիմա այդպես էլ կասեն։ Այո։ Որտեղ է պատկերացման մեջը դա կարևոր չի հաշվում, դա է խնդիրը։ Ոչ ոք գիտա, դա նորիսկ ղկնի միտքս։ Հայաստանը կարող է գոյատեւել կարտեզի վրա։ Միայն մի դեպքում եթե մենք լինենք զարգացած հասարակություն։ Բոլոր զարգացած հասարակությունների մշակույթը, ինքնադրումի գիտության նկատմամբ ծայրահեղ գիտության ծայրահեղ կարևոր ու մեկ գիտության նկատմամբ ծայրահեղ աշխատրություն։ Բոլոր հետամնաց երկրները չունեն դա։ Եթե մենք ուզում ենք ճունենալ շարունակությունը, մենք դառնալու ենք հետամնաց երկիր։ Հետամնաց երկր, երկրի, երկրի, երկրի երկրի իշխանությունը հետամնաց իշխանություն է, դա հետամնաց պետություն է, որը վախթ է օգտագործվում։ Եթե անգամ թշնամիներն իրան չկործանեն, ինքը տնտեսապես կործանվում է։ Հայերը հեշտեղ փնտրող ազգ են։ Եթե այստեղ տնտեսապես միջն լինի այն վիճակը, որ վաթարանում է եւ ոչ մի լավ բան չկա հերանեկար։ Մենք մեկ, երկու, երեք հեղափոխություն կանեն հետո կասանադելով, ճիշտ է, այս դա ու կգնան <table> տարբեր երկրներում ապրելու ու մենք տեսնում ենք տես տարիների ընթացքում ինչքան արտահոսք ունեցանք։ Մեր դեմոգրաֆիայի վիճակ այսօր, ժողովրդագիտական վիճակը կատաստրոֆիկ։ Կատastrophe, ինչու։ Հենց այդ դույն պատճառով որտեղ մենք հետամնաց երկիր ենք։ Եկեք բան նորից էլ հասկանանք։ Մենք շանսեր ունեցող, զարգացած մասին, այֆոն գնելը չի խոսում Ձեր զարգացած լինելու մասին։ Այո։ Այո, որտե՞ղ կարող եք սփարել 100%-ով արագությամբ, բայց դա չեք դա դարում լինել հետամնաց։ Այո, մենք դեռ բոլորի տեսակետից, աշխարհի տեսակետից, եկեք սթափինենք հետամնաց, երկիրենք։ Եվ եթե մեր ամբիցիան, մեր հավակնությունը ընթադրում է Եթե այստեղ Հայաստանում ապրում են մարդիկ, որոնք ուզում են ապրել ազարգացած երկրում, դա չի արվում եվրոպական արժեքներ ներկրելով։ Դրանք ոչինչ չեն վերի իրենց հետ։ Դա արվում է ջանկերով։ Նույն է արժեքներից մեկը, եթե անգամ եվրոպական արժեքներն ենք մատնանշում, դա կարևոր արժեքներից մեկը կրթության եւ գիտության նկատմամբ ծայրահեղ հարգալից վերաբերմունքն է։ Ծայրահեղ կարևոր ունի դրա վրա դրա հիմնվրա մտածողություն հասարակություն որոշումներ պետություն կառուցելն է հասկանում եք եվրոպայական պետությունները կառուցված են գիտելիքի վրա վերցրեք մակրոնի ը քեսագիտությունը կարթացեք այդ մարթը գի, գիտության դոկտոր է իր ամբողջ կյանքը զբաղվել է այդ աթոթություներով փայլուն կրթված ազնվորություն է այդտիսի ազնվորություն ունի որպես իրեն ղեկավար ֆրանսիան ինչու որովհետեւ այդտեղ այդ, այդ, այդ ամենը կարևորվում է մարդիկ իրենց դնելուց դայվ դայեն հաշվի առն որովհետեւ այդ ամենը արժևորված է եթե մենք ուզում ենք որ որոշի մեզմոտ մեզ որոշում կայացողները կարող մարդիկ լինեն նշակում է զարգացած մտածողություն ունենան եւ խոսքը գնում է ոչ միայն եկեկավարի երկրի եկեկավարի մասին բոլորի մասին ով այդտեղ որոշումներ են կայացնում սկսած գործարանի տնորենից վերջածած երկրի եկեկավարը մենք պետք է ունենանք մշակույթ, որտեղ մտածելը կարևորվում է, իսկ գիտությունը մտածելու մշակույթը։ Եվ եթե մենք դա չունեցանք, մենք կորցանված ենք արդեն այսօր։ Եթե մենք որոշեցինք, որ դա մեզ համար կարևոր չէ, ես այդ որոշումը աննդադ կայացվում է, հասկանում եք, շարունակվում է կայացվել այս երկրում։ Պاوم Փախչանյան, հarts դավադրության տեսության նախարարությունից, որովհետև նման կարծիքներ եմ լսել, որ մեզ դրսից չեն թողնում արկելել այն զարգանալ եւ զարգաստնել գիտությունը նման դե ընդհանրապես ընդդումներին ինչպես եք վերաբերվում պարզապես պետ, պետք է դա էլ բարձացնենք որովհետեւ եթե մենք խոսում ենք ասում են ես ինքս եմ լսա ասում են դու գլխավորը ասեք մենք չենք ཐողնում գիտեք մենք քուզինգ և... բայց այ մեզ չենք ཐողնում արտակին պատճառներ փնտրելը անպատասխանատվ մտածողության հստակ ճշտացնի շատ մարդիկ որոնք ունեն ճորտի մտածողություն ունեն այդ իրենց իրենց վարքագիծը իրենց որոշումները եւ այն պայմանավորելու այդ տեսի մշակույթ իրենք միշտ մատնանշում են արտաքին պատճառ դա գիտության հոգեբանության մեջ կոչվում է external locus of control արտաքին locus control դա նշակում է որ ես երբեք մեղավոր չեմ միշտ կա մեկը որը ինձ վրաստել է որը ինձ պարտադրել է եւ ստիպացել է այդպես գործել եւ դա նորմալ է երբ դու 4 տարեկան ես անգամ 4 տարկանի համար դա արդեն նորմալ է դա հոգեբանական շեղման մասին եք խոսում իսկ մեծ մարդու համար դա լուրջ խնդիր է Ա չկա նման բան։ Մենք ենք որոշում, դա մեր կամքն է։ Մենք ենք որոշում թե ինչ ենք անում։ Երկրները ոչ մի երկիր բացարձակ ազատ չի։ Ամեն երկիր գտնում է բազմաթիվ աստծությունների ներքո։ Բայց վերագրել այնտեղի անազատություն, որը մենք շատ հաճախ մենք մեզ վերագրում ենք, որเปզի հաշապենք պատասխանատվությունից, դա անպատասխանատու մտածողության արդյունք է ważena vor untampes mer hasarakutyan bnoroşe. Yes himar yerevi darr ban asem, yev da subyektivey, da karogh ay skhaniner, lav gney te gitnakanner en its herken, yete lini Hayastanam gitutyun vor da ketazoti. Yes ważena vor mezmot anpatasxanatsvutyuny shat taratsvats e, vorov hettev asem inchu yda etpes, haitni e, da artin gitakan artunke, vor Hayastanam pokhadarts vostayutsyam magardakashat tsatsre hasarakutyun. Du kum chek vostan? դուք չեք վստամբ համապատասխան ու մարդկանց պատասխանատու մարդկանց սովորաբար ավելի շատ է մստա որտեղ այդ մարդիկ պատասխանատու են սարգաց հասարակություններում սովորաբար պատասխանատուիական մակարդակ ավելի բարձր է պատասխանատուիական մակարդակը բարձր է վերում են նրան որ շատ ավելի նվազ են անիմաստ ծախսերը որոնք ջանկերի եւ այլն տտեսական մեխանիզմներ աշխատանքի ծախսերը կոռուպցիոն ռիսկերն են նվազում։ Այդ ամենը նվազում է եւ դրաշնորիվ զարգանում է տնտեսությունը։ Հայաստանի չզարգանալու հիմնական պատճառներից մեկը նաեւ այդ ցածր աննային պատասխանատվությունն է ընդհանրապես մեր հասարակության մեջ, որը նաեւ արտահայտվում է նրանով, որ ամཐ հատ մատանշում են թե ովը մեղավոր։ Սա էլ մեղավոր, նախիններն էլ մեղավոր, ներկայիններն էլ մեղավոր։ Ինչ գիտես՞ք, ո՞րը մեղավոր է, բացի իրենից։ Ես մարդկանց միշտ հարցնում եմ՝ «Դա բոլորը մեղավոր են, դու ի՞նչ ես» դու ինչes արել։ Եվ հիմա էլ, երբ որ մենք ես իմ ամառնստած հացսող գուտ եմ, չէ։ Եվ հիմա էլ, երբ որ մենք բարձրացնում ենք այս գիտության կարևորության հարցը, եւ մենք սկսում ենք փորձել օգտագործել հագական նպատակներով, այլ նպատակներով։ Սա դարձան բացարձակ համապատասխանատության ցուցաբերում։ Բացարձակ համապատասխանատություն։ Այդ մարտիկը խաղում են երկրի ճակատագրի հետ։ Խաղում են հաջորդ սերնդի ճակատագրի Միգիշ մտածել է պետք նման բաներ անելու ցառը։ Բարդ փախչան, բայց փակ շրջան է ստացվում, անպատասխանատվու մարդկանց անձ դ ծածեր վստահություն, ծածեր վստահություն, անպատասխանատվություն։ Այդ այս ամենիցի մեջից ո՞նց ես դուրս գալիս։ Հա։ Կարծում եմ, որ հնարավոր է դուրս գալ։ Ամ մի հնարավորությունը մեզ են ձեռնուած։ Հիմա հուսամ այդ հնարավորությունը մենք օգտագործենք, դա պատերազմի մեջ պարտությունն է ն TAP-ես պատերасներում պարտությունը մարդկանց թափեզնում է։ Հմմ։ Ստոփվելով մարդիկ սկսում են փորձել ինչ որ բան անել։ Եթե նախկինում ես ցույց եմ արել ամեն շատ լավ է, իմանա իրեն գիտակցումն որ ամեն ինչ լավ չէ եւ սկսում են գոնե ինչ որ çapով։ Գոնե ինչ որ çapով։ Ավելի քննադատաբար վերաբերվել շատ բաների, որ կա իրենց շուրջ, իրենց մեջ եւ այլն։ Եվ փորձեն ինչ որ բան փոխել։ Ես տեսնում եմ, որ ցանկությունն ինչ որ բան փոխել որ արտահայտում ոչ ոչ միայն փողոցում, տաբերտեսակի քաղաքական, այսպեսի հոսանքների եւ քաղաքական ուժերի գործունեությամբ, բայց նաեւ Ա, հանրային ոլորտում։ Այս 20 թվականից հետո զգալիորեն աճել է։ Ես նաեւ կարծում եմ, որ եթե մենք կարողանանք իրական փոփոխությունների հասնել քրթության մեջ, ապա դա նաև կազմի մտածողության վրա եւ հետաքին ի՞նչն է որ գրթությունը չի ազդում միայն հաջորձերנדי վրա դա եկիատ է գրթության արկավիճակը հենց միանգամից ազդում է մարդկաց մտածողությանը որովհետեւ գրթությունը դա միայն ուսիչների կոգնիտիվ իրականացվող գործ գործ չէ կամ ընթացք չէ գրթությունը դա համաժողովրթական գործ ընթացք է եթե մենք սկսում ենք մեր երեխաներին ալկեպ գրտել մենք ելենք ալկեր մտածում հահա Եվ դա বেরում է մտածողության փոփոխության։ Բայց դա նաև նշարցում է, որ իրական փոփոխները քրթության ոլորտում իրենք շատ ավելի բարդ են, քան զուտ դեպրոցների պատեր ներկել եւ ուսիշների վերապատրաստելը։ Ֆունդամենտալ։ Շատ ավելի կարևոր ընթացք պետք է գնա, բայց դա հնարավոր է։ Եվ եթե մենք քրթության ոլորտում, գիտության ոլորտում, դന്തեսության ոլորտում ունենանք ճիշտ զարգացումներ, որքան երես չեմ սիրում Մարկսին, բայց իրականում սկսած ձևավորում է զալի մասով ձևավորում է մտածողությունը հայերը այլ երկրներում ամբողջապես արկերբ են մտածում այդ նույն հայերը որ այստեղ է տեղ փոխվում են ըբրի զարգացած երկրներ շատ արագ սկսում են մտածել տերի ժողովրդի նման սկսում են գործել տերի ժողովրդի նման մենք ունենք այդ կարողությունը արագ համակերպվելու դա աշխատում է մեզ եւս եւ ի վնաս եւ հոգուտ մենք շատ հեշտությամբ ենք գուտ ጣልիս դա մտեսակի խայծեր եւ խապկանքների ընտրկում մեզ թվում է որ դա լավ բան է մի անգամից փորձում ենք դան ինչ որ ձևով ուրախ ուրախ ողջանում ենք եւ համակերպվում ենք եւ շատ հաճախ մռանում ենք մեր սեփական արժեքները բայց մյուս կողմից մենք շատ առաջ ենք փոխվում դա է լավ բանը մեր մեջ մեզ թվում է մենք շատ կարծրացած ենք բայց եթե համատես այդ ժողովների հետ մենք բավականին դինամիկ են այնպես որ այս հավատունեմ որ մենք փոխվենք բայց որเปզի մենք փոխվենք այն կարևոր ընդཐացքները եւ այստեղ գիտությունը շատ մեծ դեր ունի, ահռելի մեծ դեր։ Որոնք հիմա գնում են, պետք է դրանք առաջ տաներ։ Եթե մենք Հայաստանում ձևավորենք գիտության զարգացման հստակ ընդཐացք, մենք ունենանք այ հայ, հայ հայազգի գիտնականներ այլ երկրներից, որոնք կան այստեղ աշխատեն։ Մենք զարգացնենք ոչ միայն Ամ եթե բիտուղությամբ էլ չէ ոչինչ չի ազում եսական եսը։ Որոշակի քայլեր արվում են, բայց բավարար չէ։ Ամ ցайդեհը հան բավարար է սպասքացնել։ Եթե մենք այդ ընթացքը ապովենք եւ կան այստեղ ոչ միայն բնագիտական ոլորտի գիտնական, եւ հումանիտար ոլորտի գիտնական, եւ մենք զարգացնենք այդ ոլորտները, այդ ամենի ազդեցությունը մարդկանց մտածողության վրա, ինչպես Արորիա, Իրաքանցի ընկարման վրա, ամեն ինչ վրա շոտմեծ։ Աchre ժամանակի չի, չէ՞, որ սովետական միությունը այդքան մեծ ուշադրություն է դարձնում գիտության զարգացմանը։ Որ մրցում էին երկրները 20-րդ դարում, թե ով ավելի շատ գիտնականներ արտադրել, ով ավելի մեծ գիտական ձեռքբերումներ ունի, հիմա էլ է այդպես։ Ուղղակի մենք այդ մրցույթից դուրս ենք մնացել։ Բայց հիմա Չինաստանը այդ նույն տեսակետից անընդհատ իրեն համատում է այլ երկրների հետ այդ նույնանում է Անգլիա, նույնանում է Ֆրանսիա, նույնանում է Ավստրալիա, բոլորը ընկած են այդ ընթացքի մեջ, Հնդկաստանը այն երկրները, որոնք ունեն զարգացման հստակ օրակարգ, իրենց առաջնային մարկերը, ճափանիշը, դա գիտության զարգացումն է։ Եվ Հայաստանը դա պետք է գիտակցի, եւ սկսած իշխանությունները։ Մարտի գիտնականներն սփանում թշնամի պետությունների ի՞նչ մասին է խոսքը։ Ես չեմ ասում, որ շատերն են հիմա խոսում, որ բայրագթարը ամբողջապես վերափոխեց Թուրքիա Թուրքիայի ընկալում աշխարհում եւ Թուրքիայի դերը մի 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 հայտնագործություն, որը մեծ ազդեցություն ունեսավ։ մի մի նման քայլով, մի նման գործով, մի նման Yerevan-ով, որպես երկիր, նո կարող է ամբողջապես ամբողջապես փոխել ընկալումը նրա նա թե ինչ Հայաստան։ Ասենք եթե մենք գիտության ոլորտում մի մեծ ձեռքբերում ունենանք, ոլորը, ով ու դրա մասին կիմանան, գիմանը նաև հայաստանի մասին եւ իրենց մտքը կապվի པարսկապքը հաստատել որ հայաստանը գիտական կենտրոն է որտեղից գալիս են գիտական փայլուն գաղափարներ եւ մեր արժեvalueOfը ընկանում է հայաստանի դա նշանակում է շատ եւ շատ քաղաքական հարցերուն վերաբերմունքը մեր նկատմամբ կփոխվեն հիմա մենք տեսնում ենք թե ինչպես է եվրոպան համառորեն պաշտպանում ուկրաինային այո այնտեղ կան քաղաքական գործունեություններ բայց նաեւ կան անկալման գործունեություններ անկալվում է այդպես Ուկրաինան որ այն չպետք է ընթարկվեր պատերազմական հարցակումը ըհը չէ ըհը կա՞ չէ՞ դա այո ժողովրդի կողմից ազգաբնակչության կոմիտե Եվրոպայի եթե մենք ուզում ենք անվտանգություն ունենալ մենք պետք է աշխարհին կանմա մեջ այլ տեղ ունենանք ուրույն yezaki տեղ ունենանք որը մեզ առավել կպաշտպանի նման votes-նաձկություններից կամ գոնե կնվազեցնի դրանց հավանականությունը իսկ եթե մենք նրանք սպառող երկիր որը ոչինչով հայտնի չի բացի նրանից որ հայերը գլոր համարներով մեքենաներ են թանկարժեք գնում։ Մենք ընդամենը խայտարակվում ենք աշխարհի աչքին։ Իտեպեծ զարգացած չզարգացածի մասին հիշում եմ տարներ առաջ մի արտասահմանցի լրագրող էր եկել եւ աչկերե կolorացել ասում ի՞նչ դուք ատոմակայան ունե՞ք։ Ինքը չէր պատկերացնում որ կարող է Հայաստանի նման երկիրը որովհետեւ ատոմակայան է թողնություն ու չէ՞ նա մարդիկ են չէ որ այդեղ աշխատումները այդ ամենից գլուխեր հանում, հա? Այսինքն մարդու մտքում չեր տեղավորվել նա չուներ այդ պատկերացումը Հայաստանի մասին, որ գոց է եւ կարող է այս երկիրը ունենա։ Այո։ Եվ այստեղ նաեւ քիչ չի կարօշության կարեւորություն։ Ասեմ նաեւ այն, որ այս տարի ստարմուսը Հայաստանում էին լինելու, դա մեծ ձերբերում է Հայաստանի համար, դա նաեւ կբերի նրան դոսենը միջավ 9 9 է կարծեմ թիվը նոբելյան մրցանակ մրցանակակիրներ գալու այստեղ հետ կմիջոցառման շատ միջ այսօրին են ներկրեմ պես չէս առաջին անգամն է բայց միևնույնն է մենք ունենք բոլոր շանսեր այսօր եւ ունենք դեռ այդ շանսերը եւ նաեւ շնորհիվ հայերի որոնք գիտական մեծ հաջողությունների են հասել իրենց գիտական կարիերան տարելն առաջ եւ կարողացել են ձերբերումներն նրան աշխարհում եկ մենք ունենք մեծ գիտական համայնք հայազգի որը պատրաստ է ծառայել Հայաստան որը դեռ արդեն զարգավորվում է նայես կազմակերպվում է նայես ստեղծվում են կարուսներ ես օրինակ նման կարուսներից մեկի անդամ եմ որոնք հստակ իրենց արժիվ նպատակ են դրել աջակցել Հայաստանոց գիտության զարգացմանը այդ մարդիկ անձնական հաշնարություններ են վերցրել այդ այդ հարցի շուրջ բայց այդ ամենը չի իրականանա եթե Հայաստանի կառավարությունը հանդրույցը կարևոր են գիտությունը հայաստանում։ Չի կանա։ Ոչ մի բան չի փոխվի։ Իսկ եթե չփոխվեց, մենք դառնալու ենք սպառող շուկա, որը կհետաքրի նրանց, ում պետք է սպառող շուկա։ Եվ քաղաքական առումով, տարածքային առումով։ Թե ում տակ կմնանք, ում կանք կկատարենք կամ ով մեզ կորոշի բնաջնջել, դա արդեն մեզանից գախված չի լինի։ Պարոն Փախչանյան, մեր ժամանակը ավախ մտելու մի ավարտին, բայց այ դու հանդերձ ասուլիսից հետո պետությունից կառավարությունից ինչ որ ժողանակներից արձագանքներ ստացել է կ թե ոչ հստակ հասկանալի արձագանքներ ոչ բայց մեր նպատակը դա չէր մեր նպատակը հարցադրումը նորից <th>մացնելն էլ իրեն օրակարգի մեջ մտցնելն էլ իրեն կարևորելն է անկախ այն քաղաքական իրադարձուց այն ֆոնից որ հիմա կա Հայաստանում քաղաքականության մենք չենք ուզում որպեսի այլ առաջնահարթությունները կուրգնան քաղաքական պայքարին։ Ահա։ Ա մենք գիտակցում ենք եւ կարեւորում ենք երկրի ամենատաղացյան հարցերը եւ տարածքային հարցերը եւ ես որպես քաղաքացի պակաս մտaukված չեմ այտ ամենում։ Բայց մենք նաեւ համարում ենք որ երկիրը երկիրը հենց նրանով որ մի բանով չի զբաղված Իշխանությունը իշխանություն է սնանու մի մի հարցի հետևից է գալներ այդ ժամանակ մի մի նախարարություն որը կզբաղվեր մեկ հարցով եւ բոլորը զգան այսպես ոթաչուն բոլոր գործիքները թողած մի գործիքի վրա նա եւ փորձի ոթանավը քշել առաջ ի՞նչ ստացվի երկիրը բարդ երևույթ հասարակության ծայրեղ բարդ երևույթ է եւ մի հարց լուծելով դու հարցեր չես լուծում դու meyen հարցերը բարթացնում ես եւ մենք ուզում ենք եւ կարեավորում ենք որպեսզի այս բոլոր հարցերը որոնք կան գիտության շուրջ հանկարծ չդառնան երկրորդական երկրորդական որովհետեւ դարձար կրկնեմ գիտությունը վերակենդանացման բաժնում է ամենա պ գիտության ապագան հայաստանում ծայրեղ վտանգված է գիտական գոյությունը իսկ այսօր վտանգված է մենք ծերունդ ենք ամեն տարի ամեն ամիս մենք մարտիկ են կործանում որոնց վերադարձը Բնականաբար աննայն իրենք գնում են այլ աշխար։ Եվ իրենց հետ գնում է գիտության ճյուղ։ Մի ամբողջ լաբորատորիայի գործունեություն, մեծ փորձ, հնարավորություն, շատ բան գնում է եւ անվերադարձ։ Եվ մեզ պետք է շատ հրատապ կերպով ճանկեր գործադրենք, որպեսզի այդ process-ը կանգնեսնենք, որտեղ ամեն նման կորուստ բերում է նրան, որ հավանականությունը, որ Հայաստանում կլինի մրցունակ ակտիվ գիտություն էլ ավելի է նվազում։ Մեր շանսերը ամեն օրով փոքասում են։ Մենք ժամանակ չունենք այլ հարցերով զբաղվելը սա մի կողմ թողնել։ Ուղակի դրա հնարավորությունը չունենք։ Որտեղ մենք կարող ենք բոլորը հարցել ուծել եւ կանգնել կտրած տաշտակի արջի, որ հա հարցելուցին քաղաքական եկան հարցերը եկանք ազգային համերաշխության ամեն ինչ շատ լավ է։ Ավտանգությունը էսպայ ապավեցինք, բայց ապագա չունենք։ Վերջ։ Վերջ։ Կարան փակվենք գնանք մեր գործերը։ Որս երկիրը պահելու իմաստը կա, ոչ չէլ բան, որովհետեւ երկիրը անց ապագայի իմաստ չունի պահել, հասկանում եք։ Դա պետք է հստակ հասկանալ։ Իսկ ապագան կապված է միայն զարգացման հետ, ի զարգացումը կապված է միայն գիտության զարգացման հետ, ուրիշ երաշխիք չկա։ Նա թա հեքիաթեր ցնուց, Քրտինգ Արցունք եւ Արյուն, ուրիշ տարբերակ չկա երկիրը պատրաստ կառուցելու։ Այն։ Եվ ուզում ասեմ, որ այդ արիան հիմնական մասը, եթե մենք խոսում ենք 21-րդ դարի երկրի մասին, այդ արիան հիմնական մասը գիտելիկն է Շատ լավ, շատ շնորհակալություն։ Մեր ժամանակը ավաղ ավարտվեց, բայց ինձ թվում է հետագայում կհասցնենք դեր անդրադառնալ մյուս բո, ավելի մանրամասն բոլոր խնդիրներին, որոնց անդրադառնում է գիտուժը։ Ես մե ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Գիտուշ հաղորդաշարը։ Այսօր մեր հյուրներ Գիտուշ նախաձեռնության անդամ, այդ կրթական հիմնադրամի հոկաբարձուների խորհրդի նախագահ Արամ Փախչանյանը։ Շնորհակալություն, պարոն Փախչանյան, հայravel ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ։